Առավոտյան զինված ուժերը հայտարարություն տարածեցին, ըստ որի պահանջում էին կառավարության հրաժարականը, ինչին ի պատասխան Նիկոլ Փաշինյանը իր միկրոբլոգում գրառում կատարեց և գլխավոր շտաբի հայտարարությունը բնորոշեց որպես հեղաշրջման փորձ և իր աջակիցներին կոչ արեց հավաքվել Հանրապետության հրապարակում։ Աջակիցները իհարկե հավաքվեցին, բայց այն թիվը չէր, որի սպասում էր Նիկոլ Փաշինյանը։ Եվ անհամեմատելի էր 2018 թվականի աջակիցների թվի հետ։ Ըստ օդում կախված լուրերի հավաքը անմասն չէր մնացել օլիգարխիայի աջակցությունից։ Հայաստանում ժողովրդի իշխանությունը չի կարող դրվել կասկածի տակ, ոչ մի ռոպե։ Հավաքի ժամանակ որքան էլ Փաշինյանը իր ավանդական սիրո քարոզներ անում, միևնույն է, իր աջակիցները ռեֆլեքսորեն ատելության խոսք էին տարածում։ Իսկ ոմանք էլ իրենց վարչապետի զարգացրած փոքր բիզնեսով էին զբաղված և արևածաղիկ էին վաճառում ձանձրացող ցուցարարների համար։ Իսկ այն ցուցարարները, ովքեր չէին ձանձրանում, ապա զբաղված էին քաղաքագիտական և փորձագիտական վերլուծություններով և պնդում էին, որ Փաշինյանը չպետք է գնա արտահերտ ընտրությունների, որովհետև նախկինները հետ կգան։